Հանրակրթության նոր չափորոշ չի ներդրման շրջանակում 5-րդ դասարանցիները պետք է այցելեն պարտադիր խմբակ առողջ ապրելակերպ առարկան ուսումնասիրելու համար։ Դրա շրջանակում երեխաներ ի թիվս այլ թեմաների ուսումնասիրելու են սեռական դաստիարակությանը վերաբերող թեմաներ։ Հոգեբան Կարինե Նարչեդյանը գտնում է, որ 5-րդ դասարանում երեխաներին սեռական դաստիարակություն դասավանդելը հղի է անկանխատեսելի հետևանքներով և որ դրանով կռահիկ միջամտություն են կատարում երեխայի հոգեսեռական զարգացման վրա, նրանց մոտ սեռական օրգանների նկատմամբ հետաքրքրություն առաջացնում։ Իսկ ահա սեքսապատոլոգ Հրաչյա Պապյանը բժշկի մոտ հաղորդաշարի շրջանակներում որպես բժիշկ լրիվ այլ տեսակետ է հայտնում։ Ինձ թվում է, որ 5-րդ դասարանի երեխայի համար արդեն իսկ ժամանակն է նման թեմաներից խոսալու համար, որտեղ ինձ հետ այդպիսի մի դեպք եղավ տարիներ առաջ մի դպրոցի տնօրեն աշակերտներից, 5-րդ դասարանի աշակերտներից մեկի մոտ էրոտիկ ժուրնալ էր գտել, էրոզիկ ամսագիր էր գտել և հասկացել էր, որ երեխաները արդեն իսկ հետարքրվում են այդ թեմայով և ինձ հրավիրեց, որպեսզի ավելի ճիշտ երեխաները ոչ թե մեկը մյուսից իմանան նման թեմաների մասին, այլ հենց մասնագետից, հրավիրեց, երկու ժամից ավել խոսեցի երեխաների հետ, հետարքիր էր երեխաների համար շատ ըմբռնումով մոտեցան, բայց դա եղավ միանգամյա այդպիսի մի դաս և դրանով ամեն ինչ ավարտվեց, բայց տեսեք, ես ինքս սեքսապատոլոգ լինելով հանդերձ, իմ տղային շատ մեծ դժվարությամբ կարողացա բացատրել, մանրամասնել այդ սեռական կյանքի ելևէջները և ինձ թվում է, որ հասարակ մահկանացուին շատ ավելի դժվար կլինի իր երեխային բացատրել, թե ինչ է, ինչոց է։ Եվ ես ողջունում եմ շատ ճիշտ բան է, որ որոշել են այդպիսի առարկա մտցնել դպրոցում, մանավանդ, որ հիմիկվա երեխաները այդքան էլ ծանրաբեռնված չեն, ես հիշում եմ մեր ժամանակներում մենք ոնց որ շորտն ասում ենք քիչ սրբելու ժամանակ չունենք։ Հիմա դպրոցները դարձրեցին 12 տարի և հատկապես այդ սեռահասուն տարիքի երեխաները, որ գնում են դասի, ոչ մի բան չեն անում, կամ էլ իմ աղջիկն էլ 11-րդ դասարանը գնում դասի, գալիս է, ոչ դաս են տալիս, ոչ դաս են հարցնում, ոչ տնային աշխատանք, ավելորդ գնում գալիս են միայն և այդ ժամանակը կարելի է օգտագործել, որպեսզի նման սեռահասուն, նոր սեռական կյանքի շեմը մտնող երեխաներին բացատրեն, ինչպես իրենց պետք է պահեն, ինչ պետք է անան։ Ես նույնիսկ հիշում եմ այսպիսի մի դեպք, կնոջս կուրսի մի աղջիկ մոտեցել էր կնոջս, թե լսի, ասում է, տղաների մոտ էլ է լինում ամսեկան, այսինքն դաշտան, ասել էր, հա, իհարկե, տղաների մոտ նույնիսկ երկու անգամ է լինում, վայ, ինչ մեղք են իրանք, այսինքն բժշկականի առաջի կուրսի ուսանողը նույնիսկ չգիտեր, որ ասենք տղաների մոտ դաշտան լինում է, թե չէ, սա ուղղակի, չգիտեմ, կատաստրոֆա է։ Տեսեք, պարոն Պապյան, դուք նշում եք, որ դա նորմալ է ու ավելի ողջունում եք, հա, սակայն հոգեբանները նշում են, որ 10-12 տարեկան երեխայի մոտ կոպիտ միջամտություն են կանում նրա սեռահոգեբանական զարգացման վրա։ Դե 10 տարեկանը ինձ թվում է մի քիչ շուտ է, բայց 12 տարեկան արդեն ձևավորվում է, պետք է բացատրել այդ երեխային։ Տեսեք, այսպիսի մի բան, հիմա ասենք իմ պրակտիկայում շատ է լինում, որ 24-25 տարեկան տղաներ, որոնք ամուսնացել են և երեխա չեն ունենում, մի քանի տարի երեխա չունենալուց հետո ծնողը ձեռքից բռնած բերում է մոտս, չնայած 25 տարեկան տղա, բերում է մոտս, թե երեխա չեն ունենում, հետազոտում եմ, նայում եմ, ուրեմն մանկական ամուրջներ շատ փոքր,
ես երեխան չի էլ իմանում, չի հասկանում, որ պետք է իր ամուրջներն ավելի մեծ լինեն։ Սովետ միության ժամանակ, երբ որ երեխային պիտի տանային դպրոց, պոլիկլինիկայից անպայման տեղեկանք էին վերցնում, եւ այդ տեղեկանքը տալու համար բժիշկը պետք է ասեր մի հատ երեխային շալվարը դիչացնում, նայում էր, տեսներ ձվերը զարգացած, ամուրջները զարգացած են, զարգացած չեն, ինչ վիճակում են եւ այլն։ Իսկ հիմա մարդիկ կամ տեղեկանք չեն տանում, կամ տեղեկանքի համար մի 500 դրամ գումար են վճարում, տեղեկանքը վերցնում են, բայց այդ երեխան մեծանում է, ամուրջները մնում են թեր զարգացած։ Իսկ 25 տարեկանում արդեն այդ երեխայի հետ ոչինչ չես կարող անել, որպեսզի ձվերը ավելի մեծանա եւ նա կարողանա երեխա ունենալ։ Դեպիս որ պետքա այդ տարեկից, եթե տեսեք 12 տարեկան երեխան իմանար, որ ինքը ամորձիներ ունի եւ այդ ամորձիները ոնց են աշխատում, ինչ ֆունկցիա ունեն եւ այլն, նա երևի թե կդիմեր բժշկի կամ ծնողին կասեր, որ գիտես ինչ, իմ ամորձիները ոնց որ երեխայի ամորձիներ լինեն, փոքր են։ Այդ ժամանակ կարելի էր փոքր այդ սեռական հասունացումը, երբ որ սկսում է, այդ տարիքում կարելի է օգնել դեռ, բայց երբ որ արդեն դարձել է 25 տարեկան, հնարավոր չի։ Նու իմ պրակտիկայից մի դեպք էլ ասեմ, եկել էր մոտս տղա 25 տարեկան, որը երեխա չէր ունենում։ Երկար բարակ հետազոտություններից հետո հասկացա, որ հարցուփորձից հետո հասկացա, որ հազար անգամ ներողություն, այս մարդիկ 3 տարի է հետանցքից են հարաբերություն ունենում եւ չեն հասկանում, թե ինչ պետք է անել։ Եվ բնականաբար գինը չէր հղիանում։ Տարել եմ մեր գինեկոլոգի մոտ, ասել եմ բարձացրեք աթոռի վրա, ամուսնուն էլ հետը տարեք, ցույց տվեք, թե որտեղ պետք է, ոնց պիտի անեն, հարաբերությունը ոնց պիտի իմանան։ Լրիվ անգրագիտությունը, ճիշտ է, գյուղից եկած տղայր, բայց թե կապ չունի, հիմա նույն այդ սեռական դաստիարակությունը կարելի է նաև գյուղում էլ անցկացնել։ Եվ ամիսու կես հետո սա զանգեց ինձ, ուրախ, որ կինս արդեն հղի է, ու պոդքասթ ունի, 2 երեխա ունի, ժամանակ առ ժամանակ հանդիպում է ինձ, շատ շնորհակալ է եւ կարելի է այդ ամեն ինչը դպրոցում բացատրել այդ մարդուն եւ մինչեւ բժշկի մոտ չհասնեն։ Դոկտոր, իսկ 10-12 տարեկան երեխան, այդուք նշում եք, որ պետք է սեռական զարգացման այդ ուղին սկսել հենց այդ ժամանակահատվածից, բայց արդյոք 12 տարեկան երեխան ի վիճակի ընկալել ինչ բան է պահպանակ, հղիության ընդհատում, սեռական ակտ, եւ դա ինչ հոգեբանական ներազդեցություն կարող է ունենալ, բացառում եք, որ կարող է հակառակ էֆեկտ ունենալ։ Ну 10-ը բացառում եմ, 10-ը լավ չի, բայց 12-13 տարեկանների մոտ արդեն կարելի է բացատրել, եւ երևի թե հիմիկվա երեխաները փողոցից շատ ավելի բաներ են լսում, քան թե կարելի ասենք ինչ որ մի գիրք կար հրատարակված այդպես երեխաների համար սեռական կյանքի հետ կապված, շատ գունազարդ հետաքրքիր գիրքեր, բայց շատ էմպիրիկ մակարդակով, շատ պարզունակ ավելի շուտ, ասես որ կարելի է բացատրել երեխային, եթե կարելի է ֆիզիկա, մաթեմատիկա բացատրել, կարելի է նաև սա էլ գիտությունը, կարելի է այդ գիտությունն էլ բացատրել, թող երեխան իմանա ինչու է։ Այ հոգեբանները նորից նշում են, որ սեռական դաստիարակությունը այդ տվյալ տարիքում ավելորդ տեղը երեխային շեղում է սեռական օրգանների վրա ուշադրություն դարձնելու, ինչը հետագայում կարող է նույն այդ երեխան, նույն սերունդը հետագայում դառնա բռնարար։ Դուք սա ինչպես եք մեկնաբանում որպես մասնակից։ Սեռական ցանկություն կարող է ունենալ երեխա։ Որ տարիքից։ Բայց
Երբ որ նոր սկսվում է սեռական հասունացումը, այդ ժամանակ բանից ցանկությունը երեխայի սեռական հասունացումը 12-13, 14 տարեկանից արդեն տարբեր երեխաների մոտ տարբեր ժամանակ է սկսվում, ու աղջիկների մոտ ավելի շուտ է սկսվում, բնականաբար ես տեսեք, երբ որ երեխային արդեն հետարքիր են իր սեռական օրգանները, նա կարող է ընկերոջ հետ ասի ես ինչ բան, ինքերն ասում են, արի գնանք այսպես մի հատ աղջկա մոտ, ծախու աղջկա մոտ, եւ այսօր շատ-շատ են սեռական ճանապարհով փոխանցվող հիվանդությունները, սեռաբարակները, որի պատճառով նաեւ այսօր շատ են անպտղությունները, եւ ամենաշատը, ասենք, տղաների հետ կապված։ Տեսեք, եթե տարիներ առաջ Սովետության ժամանակ անպտղության մեղավորները 80% դեպքերում կանայք էին, 20% դեպքերում տղամարդիկ, հիմա գրեթե հավասարվել են 50-50, եւ դրա, ասում եմ, մեծ տոկոսը նրա պատճառը, որ ասենք սեռաբարակներով վարակվում են եւ չեն հասկանում այդ երեխաները, թե ինչ է կատարվում իրենց սեռական օրգանների հետ։ Իսկ երբ որ արդեն դիմում են բժշկի, հիվանդությունները անցնում են քրոնիկ փուլի եւ շատ ավելի դժվար են լինում բուժվել կամ ընդհանրապես հնարավոր չի լինում բուժվել, այնպես որ ինչ կան շուտ սկսեն, շուտ հասկանան, թե ինչ է կատարվում իրենց օրգանիզմ հետ, այնքան ավելի լավ։ Եվ ինչը դուք չգիտեք, ասենք երեխաներ, որոնք սեռական հասունացման տարիքից դառնում են հանցագործ, միայն նրա պատճառով, որ չգիտեն ինչ պետք է անել, եւ ասենք բռնաբարության հոդվածներով են նստում։ Այ դոկտոր, մտավախություն չկա, որ այս դասընթացները կարող են նպաստել, որպիսի սեռավարակների աննախադեպ տարածման հանգեցնեն։ Ընդհակառակը, դա պետք է կանխարգելի սեռավարակը։ Բայց 12 տարեկան երեխան, օրինակ ձեր նշած օրինակով, որ ընկերոջ հետ ընկերը մի քիչ ավելի, այսպես ասած, աչքաբաց լինի, տանի ձեր ասած այդ մարմնավաճառների մոտ, եւ երեխան վարակվի որևէ սեռավարակով, բայց դրա մասին չիմանա եւ դա ըստեյության տարածվի։ Դրա համար ասում եմ, շատ լավ բան են մտածել, որ պետք է բացատրել մարդուն, եւ նույն ձեր ասած պահպանակը թող օգտագործի, պետք է բացատրել պահպանակ ոնց օգտագործել, դա էլ պետք է բացատրել, որովհետեւ շատերը չգիտեն, մեր նույնիսկ հիմա մեծահասակ տղամարդիկ չգիտեն պահպանակ ոնց օգտագործել, եւ ես մի անեկդոտ եմ հիշում, նույնիսկ Չինաստանում, որպեսի ծնելությունը քչանա, գյուղերում հաղորդավարներ են գնում, որպեսզի բացատրեն պահպանակ օգտագործեն կամ դեղահաբեր օգտագործեն չղիղանալու համար, եւ քանի որ Չինաստանում հաղորդավարները միայն տղամարդիկ են, տղամարդը գալիս ասում է, գիտեք ինչ, պետքա այսպես պահպանակը հագցնել, իսկ այս տաբլետկաները սլաքի ուղությամբ պետքա խմել։ Մի տարի հետո գալիս են, տեսնում են, ոչինչ չի փոխվել այդ գյուղերում, ինչի համար, որովհետև պահպանակները մատին հագցրել են կանայք, տղամարդիկ մատին են հագցրել, ոչ թե անդամին, իսկ դեղահաբերը չեն հասկացել, որ պետք է կանայք խմեն, տղամարդիկ այդտենց սլակների ուղությամբ խմել են, եւ ոչինչ աստորեն դուրս չի եկել։ Իսկ ինչ է պանգարում, որ մենք երեխաներին բացատրենք պահպանակ հագնելու։ Մենք խոսում ենք առավել շատ ուշադրությունը դարձնում ենք տղաների, բայց մոռանում ենք, որ աղջիկ երեխաներ եւս սովորում են այդ տարիքում, եւ այստեղ կուսությունը պահպանելու խնդրի հետ չենք բախվի։ Այ եթե ձեր նշած այդպես ազատ երեխաները մեկը մեկով իմանան սեռական դաստիարակության մասին եւ դա ըստ էության գործնականում փորձեն իրագործել։ Գիտեք ինչ, մի անգամ տարիներ առաջ ինձնից եկան ինտերվյու վերցնելու, եւ ասացին, ինչ եք մտածում
կարմիր խնձորի մասին։ Ես ասացի, որ շատ վատ եմ մտածում, շատ վատ բան է, ընտանիք քայքայող բան է եւ այլն, բայց ոնց մեր տրադիցիոն ազգը եւ այլն, ասում եմ, մեր տրադիցիոն ազգից եկեք տեսեք ամսվա մեջ քանի հոգի է գալիս գինեկոլոգի մոտ կուսությունը կուսաթաղանթը կարելու համար։ Այսինքն ինչ է ստացվում, մարդիկ կուսաթաղանթը կարում են, գնում են ամուսնանում են եւ այդ ընտանիքը արդեն հիմնվում է ստի կեղծիքի վրա։ Կեղծիքի վրա։ Բացի այդ, եթե խոսքը գնում է սեռական կյանքի մասին, դուք երևի լավ գիտեք, որ բացի հեշտոցից նաև կան ուրիշ միջոցներ սեքսով զբաղվելու եւ կարող են նաև սեռական վարակները փոխանցել նաև ուրիշ ճանապարներով, ուրիշ օրգանների միջոցով, այնպես որ եթե պիտի աղջիկը զբաղվի սեքսով, նա կզբաղվի, ոնց ուզի, որ կողմից ուզի, կզբաղվի, բայց եթե նորմալ աղջիկը բացատրես, ինքը հասկանա, որ ինքը պետքա տղամարդուն ստիպի, տղային պիտի ստիպի պահպանակ հագնել, որպեսզի սեռավարակներ չփոխանցի։ Եվ նաև չհղիանա, որովհետև այդ տարիքում 13-14 տարեկանում հղիանալ կամ պիտի ուրեմն աբորտանի, որ հնարավորություն կա, որ հետագայում էլ չմայրանա այդ աղջիկը, կամ այդ տարիքում մայր դառնալուց հետո այդ աղջիկը ոնց որ պիտի դառնա տնային տնտեսուհի եւ իր կյանքը ոնց որ թե աղջիկը դժբախտանում է պաստորեն։ Դոկտոր, դուք խոսեցիք կուսաթաղանթի վերականգնման մասին, բայց նաև կատարածված տեսակետ, որ փորձված տղամարդուն կուսաթաղանթի վերականգնումով չես կարող խաբել։ Դուք որպես սեքսապաթոլոգ ինչ կասեք։ Դե, չգիտեմ, շատ դժվար բան է, շատ դժվար է տղամարդուն հասկանալ կինը կույսա թե ոչ, որովհետև եթե կուսաթաղանթը վերականգնել է այդ աղջիկը, ոչ մի խելոք տղամարդ չի կարող հասկանալ, նա կույսա թե դրանից առաջ ունեցել է հարաբերություններ։ Եվ ես նորից այդ ինտերվյուից ասեմ, կան մարդիկ, որոնք աղջիկներ կան, որոնք պատահական ինչ-որ մի ձևով կուսությունից զրկվել են, ասենք ինչ-որ նշանած է եղել, համոզել է, որ հիմա շուտով պիտի նշանվենք, եվ հարաբերություն ունեցել կուսությունից զրկել է, հետո նշանածը հրաժարվել է այդ աղջկանից, բայց ինքը հետագայում, եթե մի ուրիշ հետ ամուսնանում է, հոյակապ մայր է դառնում, շատ նվիրված կին է դառնում, եւ հակառակը, կամ որ ասենք կույս են, 18-19 տարեկանում կույս ամուսնանում են, հետո մի տարի հետո սկսում են աջուձախ մանգալ։ Հիմա ո՞րն է ճիշտ, անպայման պետք է կուսաթաղանթ լինի, վերջը այդ մի կուսաթաղանթը ոչինչ չի որոշում, բարակ թաղանթը ոչինչ չի որոշում, ընտանեկան հարաբերություններում ես գիտեմ այդպիսի մարդ, գիտեմ, որը պատահական կուսաթաղանթից զրկվել է, հետո դարձել է շատ լավ մայր, երեք երեխա է ունեցել, հիմա թոռներ ունի եւ այլն։ Բայց մեր հայկական մենթալիտետում դա ընդունված չի։ Համենայն դեպս հայ տղամարդիկ չեն ընդունում, չէ, եթե կինը գալիս է իրենց տուն եւ ըստ էության կույս չի լինում։ Այդ ձեր պրակտիկան ինչ է խոսում, ձեր պացիենտները, ձեր տղամարդ պացիենտները ինչ են խոսում, նրանք ընկալում են, դուք տարեց տարի ինչ միտում եք նկատում, արդյոք կոտրվում է այդ կուսաթաղանթի մասին։ Եվ գնալով արդեն մարդիկ ավելի շատ են հասկանում, որ այդ մի թաղանթը, բիոլոգիական թաղանթը ոչինչ չի որոշում, կինը, եթե հավատարիմ կինը սիրեց ամուսնուն, ուրեմն նա մինչև կյանքի վերջել իրեն հավատարիմ կլինի։ Թե մինչև այդ ինչ է եղել, ասում եմ, կարող եմ շատ լավ աղջիկա, բայց պատահական ինչ-որ մեկի հետ հարաբերությունը չի հասկացել, այ որ հիմա մենք խոսում ենք այդ թեմայով, որ
Եթե հասկանար, որ կուսաթաղանթից կարող է ինքը զրկվի, հետագային պրոբլեմներ ունենա իր ամուսնու հետ, արդեն օրինական ամուսնու հետ, նա այդ քայլին չէր դիմում։ Շատ լավ, դոկտոր, եւ խոսեցիք դուք նաեւ, որ սեռավարակները շատացել են, հիմնականում ինչ սեռավարակներ են առավել շատ այսօր Հայաստանի Հանրապետությունում տարածված, եւ դրանց քանի տոկոսն են կազմում կանայք, քանիսը տղամարդիկ։ Դե գիտեք ինչ, եթե սեռավարակը տարածվում է, մեծ մասամբ տարածվում է կամ կնոջից ամուսնում, կամ տղային, կամ տղայի հստակ վիճակագրություն։ Չէ, այդպիսի վիճակագրություն չէլ կարող լինել, որովհետև իսկ որ տարակ, որ սեռավարակներն են, դոկտոր։ Հիմնականում ուրեոպլազմա, խլամիդիա, որոնք երկուսն էլ կարող են բերել անպտկության։ Գաղտներ էլ ունի շատ, տրիխամանոս ունի շատ։ Սպիդը։ Սպիդը չէ, սպիդը ավելի քիչ է։ Այ մենք որ խոսում ենք այդ հիվանդություններից, ուրեոպլազման եւ գաղտներ էլ ան, սրանք կոչվում են պայմանական պաթոգեն եւ գտնում են, որ կարող է կնոջ մոտ դա լինել, բայց ոչ մի ձևով չարտահայտել։ Անախտանիշ։ Այո, բայց ինչ-ինչ պատճառներից կարող է կնոջ մոտ արթնանալ եւ փոխանցվել պարտներին կամ ամուսնու։ Այ եթե իմանան դրա մասին մարդիկ, շատ ժամանակ մտածում են, ես ոչ մի ուրիշի հետ չեմ եղել, այս հիվանդությունները որտեղից, բայց այդ հիվանդությունները փաստորեն փոխանցվել են իր կնոջից, որը նորմալ հասկացողությունն է, ասենք նորմալ իրանց մոտ այդ միկրոբները գոյություն ունեն։ Դոկտոր, իսկ ինչպես էսպես ասած, որոնք են առաջին ահազանգերը, որ կարող են գործ ունենալ սեռավարակի հետ, օրինակ նույն ձեր նշած սեռավարակների մասով։ Տեսեք, յուրաքանչյուր սեռավարակ ունի գաղտնի փուլ, այդ գաղտնի փուլը պետք է, որպեսզի նա զարգանա եւ ինչ որ ձևով արտահայտի։ Հնարավոր է գաղտնի փուլում բացահայտել։ Եթե շուտ դիմեն, այ ոնց հասկանալ ու արագ դիմել։ Ну, պետք է ինչ-որ սիմպտոմներ ունենա։ Այ սիմպտոմների մասին։ Սիմպտոմների մասին։ Ну, տղամարդու հետ կապված կարող է մռմռոց, քոր, ցավեր, միզարցակման խանգարումներ, գաղտնելու դեպքում կամ սնկային հիվանդության դեպքում կարող է փառ լինի անդամի գլխիկի վրա, տհաճ հոտ կարող է գա։ Հաճախ միզություն կարող է լինի, բայց ավելի ուշ իրդում, ոչ թե այդքան շուտ արագ։ Նման բաներից, տեսեք, կանանց համար, որ ասացինք, հատկապես եթե մի քիչ մակրասեր կինը եւ նա օրական ներքին լվացում անում, կարող է իր մոտ չարտահայտվեն այդ հիվանդությունները։ Ասենք կինը դառնում է բացելակիր, վարակակիր, օրական լվանալով, ասենք մեխանիկորեն իր մոտից ինֆեկցիայի մի մասը հեռացնում է, այն մի մասը, որ մնում է իր մոտ, նա կլինիկա չի տալիս եւ ոչ մի ձեւով կնոջը չի անհանգստացնում։ Կինը չի ուզում ոչ մեկին վարակի, բայց իր մոտ վարակը կա, ինքը վարակակիր է եւ առանց հասկանալու, առանց իմանալու նա վարակում է ամուսնում կամ պարտները։ Եթե սեռական դաստիարակություն լինի, դրա մասին էլ կիմանան, կհասկանան, որ նորից վերադարձան։ Պետք է ստուգի վել։ Կարելի է նաև մարդուն բացատրել, որ գիտես ինչ, նո հատկապես 35-40-ից հետո գոնե տարին մի անգամ գնալ բժշկի, դիմել բժշկի, հետազոտվել, անհրաժեշտության դեպքում բուժվել, որովհետև մերոնք բժշկի դիմում են միայն այն ժամանակ, երբ որ արդեն այրեն ասած դանակը հասնում է ոսկով։ Եվ վերջում, թեև դուք արդեն ձերիս խոսքում նշեցիք, բայց այնուամենայնիվ մի փոքր մանրամասնենք, ինչպես կարողանալ կանխարգելել եւ չառերեսվել սեռավարակների հետ։ Ну, ամենա այսօրվա դրությամբ ամենա վստահելի միջոցը դա պահպանակ։
Nu կան դեղեր, որոնք ասենք հարաբերությունից հետո կարելի է կաթացնել եւ չվարակվել, բայց դրանք ոչ բոլոր հիվանդություններից են պահում։ Իսկ պահպանակները կարելի ասել 99% դեպքերում պահում են, ապահով են, իսկ ինչի 99 ոչ թե 100% դեպքերում, այլ որովհետեւ եթե պահպանակները արևիտակ երկար են մնացել կամ մարդու դրամապանակում երկար են մնացել անընդհատ շփվելուց, կարող է նրանք էլ վնասվեն եւ պատրվեն։ Բացի այդ էլ կարող է նաեւ ժամկետ անցած պահպանակներ լինեն, դրանք էլ կարող է պատրվեն։ Այն որ էլի մեր թեմայի հետ կապված, ասենք տղային բացատրես, տղամարդուն բացատրես, որ գիտես ինչ, պահպանակներ ունի չափսեր եւ պետքա դու քո չափսի պահպանակ առնես, եթե ոչ նա կարող է պատրվել։ Դա պետքա դաստիարակել ասել։ Շնորհակալ եմ, դոկտոր, շնորհակալ եմ, տաբու, բայց շատ կարևոր թեմաների մասին զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ, որ այս թեման դուք բարձրացնում եք, որովհետեւ չի կարելի տաբու դնել այս թեմայի վրա։